Կառավարությունն այս անգամ կարծես թե կողնորոշվել է ակադեմիական քաղաքի տեղ ու դիրքի հարցում, այն կկառուցվի աշտարակում։ Ընդունելության քննությունների խայտառակ վիճակագրությունը պետք է ուժեղ ազդակ դառնա սրա համար։ Այս տարի բուհական ընդունելության տեղերի շուրջ 60%-ը թափուր են մնացել։ Ուսանողներն այս կերպ են արձագանքում որոշմանը։ Մեր համալսարանում շատ են ուրիշ մարզերից գալիս գնում, ինձ թվում է մեր համար էլ խնդիր չի լինի այստեղից աշտարակ գնալը։ Չգիտեմ, չեմ կարծում բոլորին հարմար կլինի, քաղաքում ավելի հարմար է։ Նորմալ, ես քոլեջից եմ, դեռ համալսարան չեմ հաճախում։ Ուսման համար ամեն ինչ էլ պատրաստ կլինեմ։ Նաև մտադիր են խոշորացնել բուհերը, ինչի արդյունքում պետական 8 բուհ կլինի։ Թեև Փաշինյանը վստահ է, որ այս ամենին դիմադրելու են, սակայն նրա խոսքով, եթե հիմա նման որոշումներ չկայացնեն, աղետի առջև կկանգնենք։ Փակվել բառը եկեք չօգտագործենք, ընդհակառակ մենք բացելու կողմնակից ենք, բայց բացել այնպիսի նոր կառույց, որը պիտի զարգանա, որը պիտի հզորանա, որը պիտի համապատասխանի միջազգային չափանիշներին, որտեղ պիտի տրվի որակյալ կրթական ծառայություններ եւ այլն, եւ մրցակցային դաշտ պիտի լինի։ Այսպես է մեկնաբանում նախարարը որոշումները, մինչդեռ կրթության փորձագետը վստահ է, բոլորի եւ ուսանողների եւ դասախոսների համար բազմաթիվ անհարմարություններ է ստեղծվելու, օրինակ ստիպված են լինելու ճանապարհի վրա ավելի երկար ժամանակ ծախսել։ Եթե մենք տանում ենք աշտարակ, բնականաբար արդեն աշտարակը չունի այդ ենթակառուցվածքները, որ տասնյակ հազարավոր մարդկանց տեղավորի, եւ արդյոք դասախոսների համար տներ են կառուցվելու, ուսանողների համար տասնյակ հազարավոր հանրակացարաններ, մենք այսքան տարվա մեջ Երևանում չկարողացանք մի փոքր բարելավենք սովետից ստացած մեր հանրակացարանային ֆոնդը, մենք ոնց ենք զրոյից արկելու։ Այստեղ կարևոր է դասախոսները ովքեր են, ուսանողները ովքեր են, միջավայրը ինչ է, ծրագրերը ինչ են, կառավարիչները ովքեր են, այս հարցերն են կարևոր։ Պետական 8 բու թողնելը նշանակում է մի շարք հաստատություններ միավորվելու են, թեև արդեն որոշ տարբերակներ շրջանառվում են, բայց նախարությունը հստակ անուններ չի տալիս, հորդորում է սպասել։ Սերոբ Խաչատրյանը նշում է, մեր երկրում բոլոր բուհերը հիմնականում մասնագիտացված ինստիտուտներ են, բացառությամբ 1-2-ի, ու դրանց միավորումը բարդություններ է առաջացնելու։ Այսպես արդեն զգացվում է արվեստի երկու բուհերի միավորման գաղափարը, այսինքն թատրոնի և կինոյի, ինչպես նաև Գեղարվեստի ակադեմիան, այստեղ արդեն նաև որոշակի այսպես նախնական զրույցներ էլ կան, և իհարկե խոսվում է Պրյուսովի մանկավարժականի և ֆիզկուլտի ինստիտուտի, բայց ինչպես ասում են, սրանք դեռևս այդպես ասեկոսներ են։ Տեղափոխումը բազում այլ խնդիրներից զատ, պետհամալսարանի դասախոսի կարծիքով, անխուսափելիորեն հանգեցնելու է պետական բուհերի, այդ թվում ԵՊՀ-ի ստորադասմանը, ամերիկյան, սլավոնական, ֆրանսիական և նմանաբնույթ այլ համալսարաններին։ Մրցակցության արհեստական խեղաթյուրումն ինքնին բացասական երևույթ է, հատկապես արտագաղթելու նկատելի հակումների համատեքստում։ Ճիշտ հակառակը, պետական բուհերը զորացնելու համար պետական լրջագույն աջակցություն է պետք, այդ թվում նյութական։ Այստեղ լինելու է մեծ կոնֆլիկտներ, խնդիրներ, անձնական բաներ, որոնք կառավարությունը չկարողանալու լուծելու, անիմաստ հերթական ցնցումներն են կանելու, չգիտեմ, ընդամենը մի քանի հաստիկ խնայելու համար, բայց փորձնել ցույց է տալիս, որ Հայաստանում, որ օպտիմալացումներ են անում, վերջում աշխատողների թիվը ավելանում է։ Շատերը չեն բացառում նաև այն, որ իշխանականները ունեն կոմերցիոն նպատակներ բուհերի շենքերի հետ կապված։ ԵՊՀ և կենտրոնում գտնվող այլ շենքերի վաճառքը ընդամենը մի հաճելի բոնուս է, գերակա խնդիրը հայալեզու բարձրագույն կրթության համակարգի ոչնչացումն է։ Ամեն դեպքում կառավարությունը մի հարցում հստակություն մտցրել է. Տասերը ակադեմիական քաղաքում կմեկնարկեն 2026 թվականին։ Ալինա Սիմոնյան, Երկիրն այսօր։